Բարի երեկո հարգելի հեռուստադիտ ող, եթերում ավետարանի մեկնությունն է։ Ամեն երեքշաբթի մեզ համար ավետարանական պատմություններն է մեկնում Սահակ եպիսկոպոս Մաշալյանը։ Աստված օգնական սրբազան։ Աստված բավան։ Ավետարանում հաճախ է շեշտվում, թե որքան զորավոր ուժ ունի աղոթքը։ Աղոթքը երկրից երկինք սանդուղքն է, կյանքի ալեկոծ նավը խաղաղության նավահանգստին կապող պարանը։ Մեր հոգևոր հայրերից մեկի կարծիքն է աղոթքի մասին։ Հարատև աղոթքի կարևորությունն է փաստում Հիսուսի պատմած անիրավ դատավորի առակը։ Ընթերցենք այն։ Մի առակ էլ ասաց նրանց այն մասին, թե նրանք ամեն ժամ պետք է աղոթեն ու չձանձրանան։ Ասաց. Մի քաղաքում մի դատավոր կար, Աստծուց չէր վախենում և մարդկանցից չէր ամաչում։ Եվ նույն քաղաքում մի այրի կար, որ գալիս էր նրա մոտ և ասում. «Իմ ոսոխի դեմ իմ դատը տես»։ Եվ դատավորը երկար ժամանակ չէր ուզում։ Դրանից հետո իր մտքում ասաց. «Թեև Աստծուց չեմ վախենում և մարդկանցից չեմ ամաչում, բայց այն բանի համար, որ այրիկինը ինձ հոգնեցնում է, նրա դատը տեսնեմ, որպեսզի անընդհատ չգա և ինձ չանհանգստացնի»։ Եվ Տերն ասաց. «Լսեցեք, թե ինչ էր ասում անիրավ դատավորը. իսկ Աստված արդարություն չի անի իր այն ծառաներին, որոնք գիշեր և ցերեկ աղաղակում են, և նրանց հանդեպ միայն համբերատար կլինի»։ Այո, ասում եմ ձեզ, նրանց իսկույն արդարություն կանի, իսկ երբ մարդու որդին գա, արդյոք երկրի վրա հավատ կգտնի։ Սրբազան, երբ երկար աղոթում ենք և մեր ուզածը չենք ստանում, ձանձրանալու և հրաժարվելու իրավունք չունենք։ Իրավունք կունենայինք, եթե մեր ուզածը չնչին մի փանոլար։ Այսինքն, եթե մեր ուզածը իրապես մեզ համար շատ կարևոր չէ, այն ադեն կրնանք ցանցրանալ իրապես։ Այսինքն, ես կամ և ասեմ, որ ինձ թեյ կուտաս, թունալ երկարես, երեք անգամ ասեմ, բայց թուն չտաս, ես կցանցրանամ, որովհետև քեզ մեր ուզածս մի բաժակ թեյ է։ Բայց եթե ես մահվան թարտաբարտված հիվանդ լինեմ, թունալ միակ բժիշկ կգլաս, միակ թեղ ունենաս ինձ տալիք, այնուհետև իմ մոտեցումս մի քիչ տարբեր կգլա քեզ հետ, երեք չէ 300 անգամ կուսեմ ես։ Ուրեմն մենք փորձով գիտենք, որ կյանքի թանկագին բաները հեշտ չդրվիր մեզ։ Ամենտեղ քար կա, աթամանտն ալ մի քար է, բայց մեկը եթե աթամանտ գտնել կուսե, որքան պետք է աշխատի, որքան ցանցրացուցիչ մի աշխատանքին մեջ մտնե, եթե ոսկի կուսե փնտրել և գտնել։ Հետևաբար կյանքի բոլոր թանկագին ցերկերումները միշտ քրտինքով, վաստակով կգա, և դարբեր չէ հոգևոր ցերկերումները։ Մենք հարգավ, թե ցանցրանալու իրավունք ունենք, բայց այնուհետև թերևս այդ ասպարեզի հաջողության թուրները մեր առջևը միշտ փակ պիտի մնան։ Մենք կրնանք ենթադրնալ հարգավ, թե, բայց այնուհետև այդ թրան յետևը գտնվող արժեքին չենք կնար հասնի։ Կյանքի որևէ ասպարեզին, երբ որ մենք հեշտորեն համեր կերտանք և հոնդե թաշնագահարը գնվակի հեշտորեն մատերը սահելով, մենք հաճույքով գլսենք, բայց խեղճը մանգութինից իվեր օրը 5 ժամ աշխատած է, որպես մեզ այդ համերքը մատուցան է։ Այնպես որ մենք որ սուրբերու մասին կխոսենք, մարգարեներու մասին կգարթանք, կհիանանք իրենց հոգևոր բարձրունքին վրա, բայց այդ բոլորը իր յետևը կա անցանցրույթ նվիրում Աստծո։ Իրենք ալ ցանցրանալու ամեն իրավունք ունեին, բայց ընդրեցին չցանցրանալ, նույնիսկ այդ ցանցրության վրա երթալ և շարունակել։ Եվ մենք գիտենք, որ որոշ տեսակի հաջողություններ այդ նախնական ցանցրույթին թիմանալով կարելի է հաղթահարել։ Զորնակ մարզանք եթե գնեք, ամենը դժվարը սկսիլն է միշտ։ Եվ պետք սկսիք և պետք է տակնակ մի քանի րոպե։ Միայն անգե հետո իրականության մեջ կսկսիր փուն մարզանքը։ Եվ աղոթքի մեջ էլ այդպես է։
կսկսենք եւ կցանցրանք։ Եվ եթե մենք թիմադրենք այդ ցանցրույթին մի քանի րոպե, այն հետո ճիշտ աղոթքը կսկսի։ Բայց շատ մարդիկ կսկսին եւ այդ ցանցրույթին կհանդիպին եւ գսեն, որ հիմա ես աղոթել չեմ ուզել, կեղծավորություն կլաս աղոթել, հիմա հոգնածեմ, չաղոթեմ ես։ Եվ որ ուզեմ, այնա դենք աղոթեմ։ Եվ անիկա հարգավ, թե աղոթքի հերոս դառնալու լավ միջոցը չէ։ Աղոթքից ձանձրանալը նաև հավատի պակասության նշան է արդյոք։ Գրնանք սել նաև, որովհետև նայեցեք, մինչև մեր հոգևոր հասունությունը մենք կատարելակործենք, մեր աղոթքը մենախոսություն է։ Այսինքն պիտի խոսենք, մենք պիտի լսենք Աստծուն եւ պիտի հավատանք, որ Աստված լսում է մեզ։ Իսկ եթե մեր հավատքը հոնդե կատարյալ չէ, հաճախ այդ դնդատվի սելու համար, թե ես որուն խոսում եմ։ Արդյոք ես խոսում եմ Աստված լսում է ինձ, արդյոք լսում է հավանեցավ, արդյոք պիտի ընդունի իմ աղոթքս, հաճելի է իմ աղոթքս իրեն։ Ուրեմն այդ բոլորը շիտակ է, որ մենք կգնանք հաղթահարել այն հավատքով. Այո, Աստված լսում է, այո, Աստված հետաքրքրվում է ինձ հետ, այո, Աստված իմ մեջս է, տակավին չխոսած Աստված գիտե իմ խնդրանքս ինչ է, եւ հարմար ժամանակին պիտի տա։ Ինչու Աստված անմիջապես չի կատարում մեր խնդրանքը։ Որովհետեւ Աստուծո մեթոդը չէ այդ անմիջապես տալ, անմիջապես ստեղծել, որովհետև ընդհանրապես մարդիկ այդ անմիջապես իրենց արածներու արժեքը չեն գիտեր։ Գիշեք մարդը ստեղծվեցավ, թրախտում թրվեցավ, ամեն ինչ կատարյալ էր իրենց համար։ Մարդը Աստծո այս տվածի արժեքը հասկացավ, չէ, մեկ բուդուի համար փոխեց ամբողջը։ Աստված հավիտենական կյանք տված էր իրենց արժեքի գիծան, ոչ, մեկ բուդուի համար, ոչ մեկ թերատրանքի համար այդ հավիտենական կյանքն ալ շբրդեցին իրենց ցերքի երեսով։ Այնպես որ եթե միծ վրնդրվելուց հետո մարդոս որդիներուն սահմանվեց հավատքով ընդանալ եւ Աստված մանկավարժական այն մեթոդը յուրացուց, որ մեզի դա, եթե մենք արժանի ենք անոր, տեսնե որ մենք լավ գուսենք անիկա եւ տեսնե որ իրապես մենք աղաչում ենք, հետեւաբար Աստված անմիջապես չդար եւ նաեւ անմիջապես մեր ստացածները իրենց մեջ օրհնություն չեն բառնակում։ Այդպես մի ավոր արակ կա, մի մարդ շարունակ կա ու թե Աստծո, որ իր արդերը լավ ծորեն դա, անսրևները լավ կան, ինքը ոչ մեկ խնդիր չունենա, արատ թերկ ունենա, ինչու այդ եղանակի խնդիրները կբադահին եւ այլն, այդպես կա ու թե եւ այդ տարիքը դեսնա, որ Աստված իր բոլոր աղոթները ընդունել է, անսրևների ժամանակին գուքան, ամեն ինչ տեղին է, տեղին է, ինքը ոչ մեկ հիվանդություն չունենար, փույսերը լավ են, գադարյալ են, հետո հունցքի ժամանակ գուքա, ամենը թուրս կելեն, երբ իր հնցը կդեսնա, որ հուսկերը բարապ են, չկա մեջ է ծորեն, չկա։ Եվ գսե, որ Աստված իմ այս ինչ է, գսե, որ բավական աշխատանք չկար, բավական աշխատանք չկար։ Այսինքն այն բանը, որ մենք շատ հեշտ կերպով գուզենք ցերկ բերել, երբեմն այդ իր արդյունքը չի տալիս։ Պետք է մենք դժվարությամբ երբեմն ցերկ անցնենք։ Գրթության մեջ էլ այդպես է, այն բանը, որ մենք դժվար սովորում ենք, դժվար էլ մորանում ենք, այն բանը, որ շատ հեշտ կսորվենք, շատ հեշտ էլ կմորնանք, այսինքն մեր միտքը պետք է սպաղվի այդ բանով, նույնպես էլ մեր հոգին պետք է այդ վարժանք ունենա։ Աստուծո համար ինչ է, որ մեր ուսածները չնչին բաներ են գրնադալ, բայց մեր առնելու այդ չանքը
մեր հոգի մգանները աշխատում է։ Պետք է մենք մեր հոգին օգտագործել սովորենք։ Անոր կարողությունները, տաղանդները, հոգևոր սկայարանքները, եւ երբ որ այդպես մենք կմոդենանք, այնտեղ Աստված կտեսնի, որ լավ է։ Այս ցավես կնա ծնողը իր զավակին վեր գտա, նույնիսկ առանց ուսելու, չէ՞։ Բայց ասենք որ ծույլ մի զավակ ունին, եւ գուկա եւ գսե որ հեծելանիվ կուսեմ ես, եւ իրեն կնան առնել եւ դալ անմիջապես, բայց կսեմ որ լավ պիտի տանք, բայց եթե դասարանդ անցնիս։ Հիմա հոստե խնդիր ինչ է, ոչ թե ծնողը չգրնար դալ, այլ անիկա տված ադենը կուսեն որ իրենց զավակին մեջ ուրիշ մի բան զարգանա։ Հետևաբար Աստված ալ այդպես է մեր հիվանդության աղոտներու, չքավորության աղոտները, կամ ուրիշի համար ուրած մեր աղոտները կուսե որ ավելի սրդանցն ենք, ավելի հոգեդենջ կատարենք, ավելի նվիրումով կատարենք, եւ մեզ այդպես տա ինքը, ոչ թե չգրնար դալ կամ չգրնար դալ անմիջապես, բայց այդ ժամանակաշրջանին մենք հոգևոր աշխատանք կկատարենք եւ մեր հոգևոր մկանները կսարքանան։ Այդ շատ կարեւոր է։ Սրբազան, այրիկինը շարունակ անհանգստացրեց դատավորին եւ միայն այդ ժամանակ կատարվեց նրա խնդրանքը։ Արդյոք մեր աղոթքները կարող են անհանգստացնել Աստծուն։ Ամփոփ դիեզերքը, որ ստեղծած է Աստծո հագուստին պես, Աստված անոր մեջն է։ Հետևաբար այդ դիեզերքի մեջ եղած բոլոր շարժումներն ինքը դեղյակ է։ Ինչպես որ մենք մեր մարմինեն դեղյակ ենք, մեր հոգին մեր մարմինի մեջ է, այնպես էլ Աստված այս դիեզերքին մեջ է։ Հիշեցեք Հիսուս ինչ ասավ։ Ասավ, որ այս ճնճուկներն ոչ մեկը քերին չի նար առանց Աստուծո գամքին։ Ձեր մազերը բոլորը համրված են։ Այդ ինչ ասել Աստված, ամեն քիշեր մեր մազերը համրում է։ Ոչ, իրականության մեջ համրելու պետք չունի Աստված, առանց համրելու քիդե արդեն հոն է ինքը։ Ճնճուղին մեջն է, մեր մազերուն մեջն է, բոլոր հյուլեներուն յետևը կգենա, եւ հետեւաբար հոնդե եղած Աստված կսկա կիմանա։ Հատկապես մարդը ստեղծած է իր շունչին մասնագից դարձնելով, այսինքն մեր մեջը, բոլոր մարդոց մեջը Աստծո շունչը մի տեսակ կշնչ է եւ մեզի կյանք կտա։ Հետևաբար մեր ցավը Աստծո օտար չէ, եւ այդ ցավը մի տեսակ Աստված կսկա, բայց մենք ալ պետք է այդ ցավը սկացնել դարձնենք։ Անոր համար աղոթքի հզորությունը մարդիկ հասկացած են, որ պետք է նաեւ ցավ պատճարեն իրենց, այսինքն այդ ուզեն սրդանց ուզեն, այնպես ուզեն, որ իրապես Աստված մի տեսակ անդրադառնա։ Մի օրինակ տամ ձեզ, հիմա մենք մարմին ունենք եւ չենք անդրադառնար, որովհետեւ հանգիստ է բոլորը, կա հոն, բայց ասենք որ մարմինիս մի տեղ մի խնդիր կա եւ հոնդե սուրտ ցավն պիտի ունենամ, եւ իմ ուշադրությունս միայն այդ գետին վրա պիտի կենտրոնանա։ Բոլոր մարմինի անդամները պիտի ուղղվեն թեպի այդ գետին, մխիթարելու, շոյելու, խնդիրը հասկանալու, թարման գտնելու։ Հետևաբար, երբ որ Քրիստոս կսե, որ ես եմ որդադունգը եւ դուք իմ ջուղերս եք, ուրեմն մենք Քրիստոսի մարմինի մեջ անդամներ ենք, հոգևոր մարմինը կասում ենք։ Հետևաբար այդ անդամներից մեկը ցավ է քաշում, հոն հարգավ թա Աստուծո հատուկ ուշադրությունը կա։ Այսինքն գախյալ է իրապես մենք մեր աղոթքին որքան կմասնակցենք, այսինքն իրապես կուզենք մենք այդ, սրդանց ուզում ենք մենք այդ, ամբողջ նվիրումով ուզում ենք այդ, որովհետև շատ հաճախ
երբ որ մենք գաղութենք Աստված, բայց ունենք արդեն ուրիշ խնարքներ մեր միտքին։ Գադակով մի հրյա աղոթում է Աստուծո, գսե որ ով դեր գսե, $2 million պետք ունեմ, ուղարկե ինձ, եթե ուշանաս գսե, Ամերիկայի ասկագիցները սպիտ ուզեն։ Գադակ է, բայց շատ հաճախ մեր աղոթները այդպես է, աղոթում ենք, բայց իրականության մեջ գսենք, որ այս հնարքներ ալգան, ուրիշ բաներ ալգար էդի է։ Եվ երբեմն Աստված հավատացյալներուն հավատացյալի ժամանակ կուտա, որ այդ բոլոր հնարքները փուլ կա։ Եվ հավատացյալը իրապես երթա Աստուծո, սելու համար թե թեղս և թարմանս միայն ունես, ուրիշ ոչ մի ջար չունեմ, ես ըներիքներս ավարտեցի։ Սուրբ Օգոստինոսի կյանքի մեջ այդպիսի թեպք մգա, իրեն կմոտենան գսեմ, որ սրբազան էր ինքը նաև քաղաքի, մեր քաղաքին շատ բարեպաշտ հավատացյալ կա, եկեցին շատ օգնած է, բայց մեծապես հիվանդ է, բժիշկներ չգրցան օգնել, գուզե որ դուք աղոթեք անոր վրա, խնդրեմ գուզե, թոքա, ուրեմն մարդը սենյակեն ներս կմտնե, դակավին սրբազան չէ մոտեցած, լալու կսկսի, ծունգերու վրա գինա, հետո քեդին կբարգա ամբողջովին և գուլա, մանուհի պես գուլա, սրբազան շատ կաստիվի ասկի արգավ, թե և գսե, որ ով դեր գսե, մի արարած կեզմե մի պան եթե ուզե, այս իրմե ավելի ինչպես գրնա ուզեր, տես ասոր աղոտքը և լսիր ասոր այս մարդու աղոտքը։ Եվ մարդը այդ վիճակին մեջ կկրդնի, հետո մեկ էլ մեկ ոտքի գել է, զարմացած, գսե որ բժիշկվեցա գսե, բժիշկվեցա, և ուրախությամբ դուրս գված է, շնորհակալությունալ առանց հայտնելը, և Սուրբ Օգոստինոսը գսե որ հոնդե ես դակավին չեմ աղոթած, որովհետև իմ աղոթքիս պետք չգար, այդ հավատացյալ էր արդեն, և Աստված կսպասեր որ այդ աղոթքը ունե ինքը, այդ աղոտքը ունե, անգի առաջ աղոթած է արգավ այդ մարդը, անգի առաջ ուրիշներ ալ աղոթած են անոր վրա, բայց Աստված կսպասե դակավին, գսե որ չէ, դակավին թուն լավակույն աղոտքըստ չես ըրած, որովհետև թուն ինձ մե գրնաս ավելի լավ ուզել, ուրեմն այս սպասում է երբեմն Աստված մեզնից։ Հետո մի ուրիշ բանգա այս արագի հետ շատ կարևոր է, հարադեվության մասին գխոսի Իսուս։ Մի մարդ կանթակա քործին գերթա և գտիտ է, գսե որ տիտեցի կանթակա քործին 100 անգամ զարգավ իր մուրջը մարմարին վրա, փամը չփոխվեցավ, բայց 101-րդին զարգավ և հոնդե գդոր մը փրթեց և ցև մը ստացավ։ Բայց ես հասկացա, որ 101-րդ հարվածը չէր, որ անիկա պրծուց, ամբողջ 101 հատ հարվածը, բոլորը միասին այդ արդյունքը տվին։ Հետևաբար Աստված կհիշե մեր առաջին աղոթքնալ 101-րդ աղոթքնալ, բայց գիտեք չուրը մեկեն մեկ երալու կսկսի, բայց մեկեն մեկ չէ, պետք է նախ տականա, չէ, մինչև 100 աստիճանը լա, հետո այդ որոգային մի փոփոխության վերածվի։ Այնպես որ դեր Հիսուս մեզ այս արագով ցույց կտա, որ մի հուսահատվիք, եթե չէ պատահած, փորձեցեք կրկին, և այս հավատքը շատ ինչպես ասենք հրաշալի արդյունքներ կտա կյանքի ամեն ասպարեզում։ Ուրեմն մենք ալ երբ որ սուրբերուն գնայինք, սուրբերուն ընդունված աղոթներուն գնայինք, գրնանք ասել, որ այս մարդիկը աղոթեցին և եղավ, բայց մենք չենք գիտեր, թե այս մարդիկ իրենց ամբողջ կյանքը որքան աղոթեցին, որքան նվրվեցին աղոթքին։ Հիմա Աստված, եթե Սուրբ Նարեկը ցերքերը կբարձրացներ, կաղոթեր և Աստված լսում էր անոր այդ աղոթքը, մենք պետք չէ խաբվենք, որ Աստված անոր այդ աղոթքը լսում է, իր ամբողջ մանկութենը ի վեր եղած այդ բոլոր աղոթներուն ձայրն է պարզապես այդ աղոթքը,
Այնպես որ Տեր Հիսուսին ասածը մի ցանցրանակ աղոթելուց, որովհետև աղոթքը միայն ասուզում է մի բան ուզելու համար չէ։ Աղոթքը ասուզում մտերմանալու հետ է, համար է, ասուզո հետ միասին մի կյանք ունենալու համար է։ Մենք ասուզո հետ այդ մտերմությունը նախ ցերկ բերենք եւ անիգալ ցերկ բերենք միայն հարադեւ աղոթքով, այնի հետո ասուզում է ուզելու ավելի վստահություն կունենանք։ Եվ այնտեղ գրնանք լսել, որ սկալ, որ մեր աղոթքը մենախոսություն չէ, երկխոսություն է, նաև Աստված պատասխանում է մեզը, մեր սիրտին մեջ։ Սրբազան, իսկ հնարավոր է հարատև աղոթելու դեպքում էլ չստանանք մեր ուզածը, ուրեմն Աստվածահաճո չէ այն։ Մենք նախ եւ առաջ պիտի սովորենք, որ աղոթքը խնդրանք է, այսինքն հրաման չէ, բատվեր չէ, ապսպրանք չէ, խնդրանք է, փոքրավորից մեծավորին ուղված մի խնդրանք է։ Քանի որ խնդրանք է, մենք նախ եւ առաջ պիտի ընդունենք, որ գարելի է անոր պատասխանը ոչ լինի, նույնիսկ մենք մեզը արդար սեպենք, նույնիսկ մենք անիկա շատ ուզենք, նույնիսկ ամեն հնարավորությունը ունենք, Աստված կգնա ասել, որ ոչ։ Սորնակ հինգ դագարանի մեջ կա այդպիսի դեղեր, որ Աստված Երուսաղեմին կփարգանա եւ գորոշե գործանել այդ քաղաքը, եւ գսե, որ Աբրահամը, Մովսեսը իմ արչեւս դնգվին եւ խնդրեն, հագարակը պիտի չնա։ Մենք աղոթքի ադեն այդ խոնարհությունը պիտի ունենանք, որ կարելի մեր աղոթքը մենք նույնիսկ կատարյալ մատուցանենք, կարելի է ոչ լինի անոր պատասխանը։ Երկրորդը, մենք պետք է հասկնանք, որ մենք տիեզերքի գետրոնը չենք, եւ Աստված պետք է նախատեսե ուրիշ շատ մի բաներ։ Կարելի է, որ մեր աղոթքը ուրիշ մի մարդու շահի հետ կհագասի։ Հիմա վստահ եմ, որ Հայաստանում շատ մարդ կսե, որ օթերը լավ ընթանան, շատ լավ է այսպես, տաք է, մեղմ է, շատ լավ է, իսկ մյուս կողմեն մի ուրիշ հողագործերն ալ կաղոթեն, որ ցույն կա, որ անիգյալ թաշտերու համար շատ լավ է։ Հիմա Աստված որ մեկը պիտի կատարե։ Ուրեմն մենք պետք է անդրադառնանք, որ երբեմն մեր ուզածը մեզի այդ պահուն օգտակար չէ, կարելի է, որ Աստված այդ տա մեզի 20 տարի հետո, բոլոր երիտասարդներ կուզեն հարուստ տար, չէ՞, կա արդյոք երիտասարդ, որ չաղոթե Աստված մեզի արատ տրամ ուղարկե, սա ունենա ունեն, բայց Աստված լավ գիտե, թե մեզի ինչ պիտի ունե այդ արատ տրամը, կարելի է մենք գործունցնենք շատ կարևոր բաներ հարստության մեջ։ Հետևաբար մենք նաև չափավոր պետք է ըլանք մեր ուզածներուն մեջ, եւ մեր դերը ալ ավելի քաչելերեց մեզի, որ մենք նախ խնդրենք Աստուծո արքայությունը եւ անոր արդարությունը, հոգեւոր բաները, մյուս մնացած բաները ավելի ու պիտի դրվի ցեզսավ, նույնիսկ առանց թուք ուզելու։ Հետևաբար եկեք մենք մի քիչ ավելի հոգևոր աշխարհին մտնենք։ Աստված մեզ ունի ավելի մեծ հարստություններ տալու հոգևոր աշխարհում, եւ նաեւ մի քիչ ալ գուզե, որ մենք թեպի այդ հարստություններուն ուղենք մեր աչքերը։ Սրբազան, առակում ինչու է Աստված համեմատվում անիրավ դատավորի հետ, ինչով է Աստված նման անիրավ դատավորին։ Ուրեմն առակները Տեր Հիսուս օգտագործեց միշտ նմանվելու վրա չէ հիմնված, այլ նաև փախտալության վրա հիմնված է, ինչպես որ անիրավ դնդես կար, չէ՞, հոնալ Աստված չէր նմաներ, հոսալ Աստված չնմաներ, բայց հոստե մի փախտալություն կա, այսինքն Հիսուս կսե, որ այս անարդար թադավորը, որ ոչ մարդուց մե ամաչում է, ոչ Աստուծո մե կվախնա, այրը գնոջ այս հարադև դիտումներուն չի գրնար թիմանալ, կա այդպիսի մեկը, իսկ Աստված, որ արդար է, ինչպես իր զավակներու խնդրանքներուն երկար ատեն
երես պիտի դարձնե։ Անպայման պիտի կատարի իրենց ուսածը։ Ուրիշ մի տեղ ալսավ, չէ, դուք որ չար մարդիկներ եք, մեղավոր մարդիկներ եք, բայց եթե ձեր զավակը ձեզ մե հաց ուզե, անոր քար չեք տար։ Կամ ձու ուզե, անոր օծ չեք տար դուք։ Եթե դուք որպես ծնող չեք անում անիկա, Աստված ալ չի անը։ Հետևաբար մեր խնդրանքները Աստված կկատարի, հոստե Աստված անարդար, անիրավ թադավորին չի նմանիր։ Բայց եթե նույնիսկ այդ անարդար թադավորը շարունակ թիմելեն գցանցրանա, անանքիս կնե, այն վեսալ շարունակ այդ թիմելները նաև Աստված շարժման գանցնե։ Եվ մի տեսակ Աստված այդ նախախնամական, քերբնական ուժը կօգտագործե և մենք կտեսնենք հոնդե արդարության վերահաստատումը։ Սրբազան, ում աղոթքն է ավելի զորավոր, արդարի թե մեղավորի։ Ոչ արդարին, ոչ ալ մեղավորին։ Հոստե սրդի գործոնը շատ կարևոր է։ Հիսուս սա, որ Աստծո արքայությունը Հովանես Մկրտիչյան սկսյալ կքարոզվի։ Բայց բորնիկները և մաքսավորները ձեզնից առաջ կմտնեն Աստծո արքայության։ Հոսե շատ մի նուրբ կետ կա, և իր ըսածը այդ ժամանակի գրոնամոլներն էին։ Այսինքն արդարի աղոթքը և մեղավորի աղոթքը կարևոր չէ, կարևորը ինձ սրտով կլնե։ Եվ Աստծո համար ամենայն կարևորը այդ անգեղծությունն է։ Մեկը գրնա արդար սկալ ինքսինք, մենք ալ անոր արդար գրնանք սել, բայց գիշեք ուրիշ արագը սավ Հիսուս Փարիսեցին և մաքսավորը տաճար ելավ աղոթելու, Փարիսեցին ինքսինք կովեր գսել, որ ես երկու օր ծոմաբախություն գնեմ, իմ դասանորդս կուտամ, այս մեղավորին պես չեմ, արդար եմ։ Իսկ ոնդե մաքսավորը ծունգնդրած էր, երկինք անգամ չեր գրնար նայել, և իր գուրծ կգծեց էր, և գսեր ինձ մեղավորից ողորմիր։ Եվ Հիսուսա, որ այս երկրորդին աղոթքը ընդունելի դարձավ Աստուծո, քան թե առաջինին։ Ինչ էր խնդիրը հոստե, խնդիրը իրավես սիրտն է, Աստված սիրտում է նայում, և հոնդե գեղձավորության ոյև էր ըստվերգը իրեն համար ընդունելի չէ այդ։ Բայց եթե որ անգեղծության աղոթքը Աստծո համար լսելի է, այնպես որ մեղավորը Աստծո սիրելի զավակն է, գործված զավակն է, և Աստված ստակ կերպով գսե, որ ես չեմ ուզում մեղավորի գործանումը, ես կուզեմ, որ վերադառնա իր ճամփաներեն։ Աստծո ամենեն սիրած աղոթքը մեղավորին աբաշխարանքի աղոթքն է։ Հիսուսսա, որ եթե մեկը այդպես աբաշխար է երկինքի մեջ և հրեշտակներու առջև, մեծ ուրախություն և դոն կկատարվի։ Այնպես որ մենք Աստուծո իրապես մեր հոգիներու փրկության համար աղոթենք նախ և առաջ։ Մյուս բաներ կյանքում քիչ կամ բագաս կամ ավելի կկատարվի արդեն։ Ամեն մեկս մի հաց ունինք ուտելիք, մի հագուստ ունինք հագվելիք, բայց մեր հոգի փրկությունը, հոգի մաքրությունը, մեր հավիտենական կյանքը, ասոնք շատ կարևոր են, ասոնց համար պետք է թիմենք Աստծո, որ Աստված մեզի ընդունի այս կետերում։ Եվ մեր անձին մեջ եղած այդ տկարությունները ցույց տա, և հոգևոր մի սկացում արտընցնե մեր մեջ, իրեն հետ այդ կապը շարունակական ըլլա։ Այս է ես կկարծեմ, որ հոգևոր կյանքի և աղոթքի նպատակը։ Սրբազան, Սուրբ գրքում կան օրինակներ, երբ աղոթել են մարդիկ Քրիստոսի ուզած ձևով և ստացել իրենց խնդրանքը։ Հարգավ թե գա, այսինքն գա զորունակ ամենան հրճակավորը Մովսեսի աղոթքը։ Աստծո ժողովուրդը կգրվեր հեթանոսներու հետ, և շատ ճակատագրական էր այդ պատերազմը, Մովսեսը փլուրից գտի դեր, և իր ձերքերը բարձրացուցած էր, աղոթք կներ։ Եվ որ իր ձերքերը այսպես բարձրացուցած աղոթում էր, իր ժողովուրդը հաղթական էր գալիս։
Պայցեւ որ գհոգներ ցերքեր գիչներ, այնատեն թշնամին գհաղթեր։ Ի վերջո երկու մարդ եկան եւ ցերքերը այդպես փունեցին, որը դու պատերազմ երկար տևեց, հետո այդ մարդիկ ալ հոգնեցին, երկու ժայռեր դրեցին իր ցերքերուն, որպես ցերքերը բարձրացած մնան։ Այսինքն ասիկա ես գարձեմ դեր Հիսուսի այդ արագին հոգին շատ կհարմարի, այսինքն մենք հարատև աղոտքի մեջ պետք է մնանք, ավելի շիրակը աղոտքի վիճակին մեջ պետք է մնանք։ Եվ որ աղոտքի վիճակին մեջ ենք, մենք մեղքի չգնար մոտենալ մեզը։ Հայրերից մեկը մի օրինակ կուտա իր աշակերտին մի ճաշկ է պեհոնդը գրակի վրա, նա եկսը, եվ որ այս ամանը գրագին վրա է, ոչ մեկ ճանչ չգրնար մոտենալ անոր։ Բայց եպ որ գրագը մարի, անգև դու արդեն ճաշնավ կպախի և փոլոր ճանչերը կլեցվին անոր վրա։ Այնպես ալ աղոթող մարդը, այդ Մովսեսի պես ցերքեր Աստծո բարձրացած մարդուն, մեղքը չմոտենար, քոնե այդ պահում, որովհետև Աստծո հետ այդ միացած վիճակին մեջ է։ Եվ Հիսուսն ասել է, այդ վիճակը պետք է որքան շարունակեք, արթուն գացեք և աղոթեցեք, որպես փորձության մեջ չինակ։ Այդպես սրտանց աղոթքը Սամսոնի կյանքին մեջ կտեսնենք մենք զօրնակ։ Աստված ուղտ կրացեր իր երկար մազերով և մինչև որ մազերը չգտրեր, ինքը Աստծո ուժը սորությունը միշտ անոր հետ պիտի լիներ, բայց իր գինը խապելով մազերը կգտրե և թշնամիները կցերպակալեն, իր աչքերը կգուրացնեն, ստրու կթարցնեն և շղթաներով մեծ ստադիումի մեջ, իրենց սրահին մեջ այդպես հավաքված կուզեն, որ խաղա իրենց առջև և հոնդե գաղոթե, կսև որ ով դեր կսև վերստին, մեկ անգամ ևս այդ ուժը, այդ քերմարդկային ուժը վերադարձուր ինձ։ Եվ Աստված լսում է, և ինքը երկու այդ խոշոր սույները կհրե, և այդ բունը բոլորին վրա փուլ կուքա։ Եվ մեծ իրապես հաղթանակը դանի իր մահվան ատեն, այսինքն իր աղոթքը կընդունվի։ Եղիա Մարգարենգա, որ աղոթում է 3 տարի 6 ամիս, երկինքը անցրև չի տալիս, հետո աղոթում է, ամիջապես անցրև գալիս է։ Այսինքն այս բոլորը մեզ ցույց կտան, որ այդ զորավոր փափակը, այդ վերջին աստիճանին հասած այդ հավատքը իրապես իր մեջ հրաշական մի ուժ կպարունակի։ Եվ մենք պետք է հետևինք և ուզենք գտնել այդ հրաշավոր ուժը։ Աղոթքը ունի այդ լեռները փոխելու, տեղափոխելու ուժը, մեր դերը ինչպես որ մեզ է ցույց տվավ։ Եվ հիշեցեք անդամալույցը, որ իր չորս ընկերներ դանիկը փանալով Հիսուսին առջև իջեցին և Հիսուս իրենց հավատքին զարմացավ։ Ուրեմն այդ բոլորը իրականության մեջ շարժումներ են, բայց շարժում չեն անում, աղոթք են։ Այդ մարդիկ մինչև այդ վերջին գետի եկած ատենը այդ աղոթքի հարատև ուսելու, իրենց հոգին այրելով ուսելու մի շրջանից վերջավորության բադահած հրաշքներ են։ Ուրեմն դեր Հիսուս հալ մեզ այդպես կսե, հարատևեցեք կսե, հարատևեցեք առանց սանցրույթի, առանց ուսահատվելու, ցեզի տիտող մեկը կա, ինքը կուտակամ չի դար, այդ ուրիշ մի բան է, բայց կտիտե ցեզը։ Եվ շատ կարևոր է իրեն համար ձեր արցունքները, ձեր սիրտի այրված այդ հոգեվիճակը, ձեր ողբը կարևոր է, և ինքը հայր է կտասեր, և անդես չարներ, ինչ որ դուք պսպսուքով գսեք, ինքը լսում է։ Բայց նաև մենք սուրբերու կյանքին մեջ գիտենք, որ Աստված երբեմն շնոր կնե իր հավատացյալները դժվարության մեջ պահելու, որպես այդ հավատացյալները աբակային Աստուծո արքայության մեջ հբարձանալիք,
Քրիստոսի համար հալածվելու բադիվ ունենան։ Անուր համար Պողոս հարակյալը գսե, որ Քրիստոսի վերքերը գրեմ ես իմ մարմինիս մեջ, որովհետև բավական հալածված էր Քրիստոսի ավետարանին համար Պողոս հարակյալը, և իր բոլոր նեղություններն Աստված անմիջապես չփրկեց, և իր կյանքը փանդին մեջ ավարտեց, և Ներոնի սուրինդակ իր գլուխը տալով։ Այսինքն Աստված երբեմն մեզի կարդուն է, որ մենք դժվարություններ քաշենք իր անունին համար, արդարության համար, որպեսզի մենք երանելի դառնանք։ Այնպես որ երբ որ մենք մեր կյանքին մեջ որոշ բաներ դժվար կընթանա, և մենք կարոթենք, որ անմիջապես այդ պարականերան ցերպազատվինք և չեն Աստված չներանիկա, հավանաբար իրականության մեջ մեզի պատիվ գնա Աստված։ Գսե, որ ան պիտի անցնի այդ բոլորը, բայց թուն փառք պիտի ստանաս, թուն մարդ պիտի դառնաս, ցավերը քո լավագույն ուսուցիչդ պիտի դառնան։ Հետևաբար ամեն ինչ հանգիստ չէ, հեշտություն չէ։ Ով կհիշե իր հեշտությունը 10 տարի առաջ ապրած, բայց 10 տարի առաջ մեր անցուցած անկուն գիշերները կհիշենք անպայման։ Մարդը աղոթելով կարող է Աստծո կամքը փոխել։ Ըստ Սուրբ Գիրքի, այո, որովհետև եթե Աստծո կամքը պիտի չփոխենք, մենք ինչու՞ համար պիտի աղոթենք։ Այսինքն մենք ճակատագրի չենք հավատում, որ Աստված արդեն ամեն ինչը որոշել է, մենք պարզապես թերասաններ ենք, իր գրած վեպը խաղում ենք։ Մենք չենք հավատում անոր, մենք հավատում ենք, որ Աստված ամեն ինչին կդիրապետե, բայց նաև քայլում է մեզի հետ միասին, և մեր առած շարժումներուն համաձայն ինքնալ իր շարժումները կկատարե, մեր առած աղոթներուն համաձայն ինքնալ իր շարժումները կկատարե, ինչպես որ Աստված մի կամք ունի, մենք էլ մի կամք ունենք, ազատ կամք ունենք։ Հետևաբար Աստված գուսե այդ ազատ կամքի արդյունքները ինչ են, և ըստ այնում ինքնալ վարվի։ Հետևաբար մեր աղոթները գրնա թրույթները փոխել, վիճակները փոխել, և նաև մենք չենք գիտեր, թե որ հարցին շուրջ Աստված վերջնական կամք գոյացուցած է։ Եթե վերջնական կամք գոյացուցած է, այդ չփոխվի։ Հիսուս գսեց, չէ՞, երկինք և երկիր պիտի փոխվի, բայց իմ խոսքերս պիտի չփոխվին։ Հիմա մենք չենք գնալ զորունակ ամբողջ մարդկությունը աղոթե, և ասե, որ աշխարհի վերջը չի կա։ Պիտի չլինի այդպիսի բան։ Աշխարհի վերջ պիտի ունենա, ինչու՞, որովհետև Աստված որոշած է։ Բայց Հիսուս գսե, որ աղոթեցեք, որ այդ նեղության օրերը գարջանան, որովհետև շատ նեղություն օրեր։ Ուրեմն Հիսուս ինչ գսե, այո, գրնա այդ վերջը պիտի կա Աստծո կամքն, բայց անիկա գրնա առջև կա, գրնա մի քիչ ետև երթա։ Այսինքն մեր աղոթները այդ գրնա ունենալ։ Այսինքն մենք ամենքս պիտի մեռնենք, չէ՞, պիտի մեռնենք, բայց մեր աղոթները կարելի են անիկա երկարացնել մի քիչ, կամ մեր մեղքերը գրնա գարճացնել անիկա։ Հինգ դագարանից Եզեկիել թագավոր կար, հավատացյալ արդար թագավոր էր, Եսայի մարգարեի փերնով Աստված գսե, որ այդ հիվանդությունը մահացու հիվանդություն է, պիտի մեռնես, պատրաստ է գդակները դրե, պիտի չելես այդ հիվանդությունը, պիտի մեռնես։ Եվ մարգարեն գերտա թագավորը բադին կթառնա, ծունկը ծունկ ընտրե, թագավորական սկեսները կհանե վրայեն, ծորցեր կհակվի, և լալով գաղոթ է Աստուծո, որ Աստված իր կյանքը երկար է։ Եվ մարգարեն դակավին ելած էր պալատից, խոսք ու Աստուծո գսե, որ վերադարձիր, որովհետև թագավորը աղոթ կլսեցի, և իր օրերը պիտի երկարեմ 15 տարի։ Ուրեմն նայեցեք, ոստե Սուրբ Գիրքը մեզ գցորվեցնա, որ Աստված մի բան որոշած է, բայց հետո աղոթ
պատահած է եւ այդ աղոթքի համաձայն փոխած է իր որոշումը։ Ո՞վ պիտի հարցնե որ Աստծո, ինչու՞ համար կփոխես։ Ինքն է Տերը։ Ինքն է Տերը։ Եվ անոր համար մենք առանց հուսահատվելու նույնիսկ մահացու դեպքերում մեջ գտնանք աղոթել։ Հարկավ թե խնդիրը այն է, որ ո՞վ է խնդրողը։ Գիշեք Հիսուսի աշակերտները եկան եւ ասեն Հիսուսին, որ մեզ աղոթ է սորվեցուր։ Մենք կգարձենք, որ շատ հաճախ մի փարացուցակ դուր մեզի, որ անքիր սորվինք այդ աղոթքը։ Բայց այդ չեն ասած աշակերտները։ Աշակերտները գիտեին այդպիսի աղոթներ, իրենց կրոնքի մեջ կար այդպիսի աղոթներ, իրենք ուրիշ մի բան գսեին, գսեին, որ մենք կաղոթենք Տերև չի շարժիր, իսկ թուն կաղոթես չորս օրվա ներելի հարություն կառնե, գույրերուն աչքեր կբացվի, Մեսիա սորվեցուր։ Մեսիա սորվեցուր, այդ ուժը ստանալու ցևը ի՞նչ է։ Հետևաբար ես կարծում եմ, որ շատ կարևոր է նաև ով է աղոթում, ով է աղոթում, քանդե ինչպես կաղոթես, ինչ կաղոթես, ով է աղոթում հոնդը, Աստուծո առջև ինչպես կգենա այդ անձը, ինչպես է Աստուծո հետ անոր հարաբերությունը։ Այնպես որ մենք պետք է նախ եւ առաջ պիտի զարգացնենք մեր հարաբերությունը Աստուծո հետ, մեր ընկերությունը, մեր բարեկամությունը, մեր որդիությունը, պիտի հասկանանք այդ բոլորը, եւ Աստուծո հոգին մեր մեջ պիտի փնակվի։ Այնի հետո արդեն մենք շատ հաճախ աղոթած ադենը գիտենք, թե Աստուծո իրականանալու կարելիությունը որքան է, Աստված ինչ կրնա ըներ, ինչ ըներ չուսեր։ Մի տեսակ ներքին մի սկացում մի զարգացնենք մենք աղոթքի։ Շնորհակալություն սրբազան մեկնությունների համար։ Հարգելի հեռուստադիտող, հետևեք մեր հաղորդումներին ամեն երեքշաբթի։ Բացահայտեք ավետարանական ճշմարտությունները Սահակ սրբազանի օգնությամբ։ Մինչ հաջորդ հանդիպում։